Listen and learn the Sekyepsorek English pronunciation poem. Anglerin artasanutyan massin banastegutyun. A joke katak. Hear me say, daughter, father, war and grand. Լսեք ինչպես եմ ասում. Daughter, duster, father, haydik, war, պատերազմ, and grand, եւ մեծ. Kitchen, խոհանոց, German, գերմանացի կամ գերմանական. Wind, kami, and mind, եւ միտք. Տեսեք, wind, եւ mind. Երեք տառերը համընկնում են. Երկուսն էլ փակ վանկով մի հատ այ տառում են ձայնավոր, բայց հնչում են տարբեր կերպ, wind and mind. Blood and flood are not like food. Blood արյուն և flood ջրհեղեղ բառերը նման չեն food կերակուր բառին, նման չեն հնչում, թեև երկուսն էլ երկու հատ օ ունեն. Երեք բառն էլ իրենց մեջ ունեն կրկնակի օու ձայնավորը. Nor is proud like should and would. Ոչ էլ proud հպարտ բառն է նման should կամ would օժանդակվայրի. Stranger does not rhyme with anger. Stranger օտարական բառը չի հանգավորվում anger բառի հետ զայրույթ. Թեև հինգը տար anger բառը ամբողջությամբ stranger բառի մեջ կա. But hairy does rhyme with very. But hairy մազոտ բառը հանգավորվում է very բառի հետ շատ.